Պարոն Մելիքյանն էլ անդրադարձավ, որ շատ հարցեր հանվեցին եւ շատ կարեւոր հարցեր ձեր դիտարկմամբ այդպես էլ պատասխան չստացան։ Ես ճիշտ ասած շատ վատ տպավորությամբ եմ դուրս գալիս այս նիստից, որովհետև ըստ էության խախտվում են բոլոր էտապներում իմ դատավարական իրավունքները, այսինքն ինձ մեղադրանք առաջադրվում 2025 թվի փետրվարի 21-ին մի վարույթով, որը նախաձեռնվել է 2024 թվականի նոյեմբերի 1-ին, այսինքն նոյեմբերի 1-ից մինչև 2025 թվականի փետրվարի 21-ը ոչ մի կարգավիճակ ես չեմ ունենում այս վարույթի շրջանակներում։ Փետրվարի 21-ին շղկ մի հատ մեղադրանք առաջադրում են, չեն թողնում ես միջնորդություններ ներկայացնեմ, իմ դատավարական իրավունքներից օգտվեմ, ապացույցներ ներկայացնեմ, դատավարական գործողություններ արվի, վարույթային ապացույցներ ձեռք բերվի, որով կարող է հերքվեր իրենց ներկայացված մեղադրանքը, հենց այդ փուլում կարճվեր եւ այլն։ Սահմանափակում են իմ այդ իրավունքներն, ուղարկում են դատարան, ասում են մնացած հարցերը կեթա կպարզեք դատարանում։ Հիմա գալիս ենք դատարան, դատարանում հանդես են գալիս հարցերով, որի պատասխանները պիտի տա այն հարցադրումների տեղեկությունները, որոնք մեր համար կարևոր են մեր պաշտպանությունը իրականացնելու համար, եւ դատարանը դրանք հանում է այդ հարցերը, ասում է, որ դրանք վերաբերելի չեն։ Իսկ ո՞նց վերաբերելի չեն։ Ժամերով, ժամերով, չէ, ասենք, չեմ չափազանցացնում, ասենք մի քանի րոպե հիմնավոր փորձում եմ բացատրել, թե այդ հարցը ես ինչի համար եմ տալի։ Դուք մի մեղադրանք եք առաջադրել, հանրային մեղադրողը մեղադրանք առաջադրել, ասում է սահմանադրական դատարանի դատավորները ապօրինի են պաշտոնավարում։ Հիմա որպեսզի դա համարես իրենց համար վարկաբեկող տեղեկություն, պիտի ճշտես, թե դա տենց է, թե տենց չէ, այսինքն վարութային գործողություն պիտի անես, եթե պարզ է, որ վարութային գործողությունի արդյունքում իրոք իրենք ապօրինի են պաշտոնավար, հնարավոր է, որ դա պարզվի, չէ, եւ արդեն այս գործի ընթացքը լրիվ փոխվի, այսինքն ես դառնամ այլևս ոչ թե մեղադրյալ, իմ կարգավիճակը փոխվի, այլ դառնամ վկա, եւ մեղադրյալ դառնան այն մարդիկ, ովքեր ապօրինի են պաշտոնավարում։ Հիմա որպեսզի դա պարզվի, պիտի իրականացվեն վարութային գործողություն։ Հիմա հարցեր եմ անտանում վկային։ Հիմա առաջիկայում ես միջնորդություններով էլ եմ այդ նույն բանը ներկայացնելու։ Այդ ամենը չպիտի արվի պարզելը։ Բա ի՞նչ է նշանակում։ Մի հատ դատախազ իր համար ասում է, ես տենց եմ ընկալում, իմ սուբյեկտիվ ընկալումներով կամ չգիտեմ, աշխատակազմերի տեսակ էլ, ասենք մոտավոր ասում է, դրանով սահմանադրական դատարանի հեղինակությունը նվազել է։ Թե ինչքան է ելել, նվազել է, ինչքան է դառել, ասենք, այդ ով չափեց, ինչ մեթոդով չափեց, միգուցե իրանց որոշումն է իրանց հեղինակությունը նվազեցրել, հələ մի հատ այդ չափենք, միգուցե ուրիշ բան պետք է անել նրանց հեղինակությունը բարձրացնել, այսինքն սահմանադրական դատարանի դատավորների հասեն ոչ մի բան պետք չպիտի ասես, որ իրանք հանկարծ կարող է հանցագործություն անեն, բա այն խեժ դատավոր Արտուշ Գաբրիելյանը չի տասիկ կաշառքա վերցրել, բա էլ է դատավոր, չէ՞։ Բա նրա մասին արատավորող տեղեկություններ չեք տարածում, ապացուցել եք, որ նա այդպես բան արել է։ Մեղադրանքը անմեղ մարդ է, չէ՞, այս պահի դրությամբ։ Դրա մասին տեղեկություն չեք տարածում։ Ասենք, թե բա ես հիմա չեմ կարա մտածեմ, որ այդ մարդը այսօր ներկայացրեցի, չէ՞, ասենք Վահե Գրիգորյանը Արցախում զինվորական ծառայություն անցած մարդ է։ Եվ ինքը երդվել է, ասում է, երդվում եմ ծառայեմ իմ հայրենիքին, Հայաստանի Հանրապետությանը, ու գնում է Արցախ, Մարտունու շրջանում ծառայում է Հայաստանի Հանրապետությանը։ Հետո գալի դառնում է սահմանադրական դատարանի դատավոր, ասում է Մարտունու շրջանը Ադրբեջանի Հանրապետությունը 91 թվականից։ Հիմա ո՞վ վնասեց սահմանադրական դատարանի հեղինակությանը, ես թե Վահե Գրիգորյանը։ Չմոռանանք, որ սահմանափակումներ կան, պարոն Ղազարյան։ Դե հիմա ես նոր բան չեմ ասում, ես ամեն ինչ ասում եմ մեղադրանքի շրջանակներում։ Վահե Գրիգորյանն էլ է սահմանադրական դատարանի դատավոր, չէ, նա էդի արատավորող տեղեկություն չի, էդի շատ իրան այնպես շատ օգտակար տեղեկություն է, ամսական կարծեմ 17,000 եվրո աշխատավարձով։ Նշեցիք, որ խտրական վերաբերմունք կա հստակ օրինակ բանի հետ կապված։ Աշխատակազմի ղեկավարի, որ իմ նկատմամբ խտրական վերաբերմունք Խտրական վերաբերմունք կա, բայց սա դեպքը Ինքը մամուլի հրապարակումներից առանձնացրել է միայն իմ էջը։ Այո։ Ձեր էջն է առանձնանում։ Այս մասով ինչ կարծիք ունեք, հատուկ է Հաշվի դարված։ առնենք, որ դուք նաև լրատվամիջոց չեք ձեզնից, հա, ներկայացնում ընդամենը ձեր օգտահաշիվ։ Ընդ որում ոչ թե իմ օգտահաշվի գրառումները, որոնց հեղինակը ես եմ, այլ ասենք իմ օգտահաշվից Live News-ի դիտակետ հաղորդաշար, որտեղ ես այս հարցազրույց եմ տվել։ Այսինքն ինքը դիտարկել է ոչ թե Live News կայքը, այլ սկզբից իմ Facebook-յան օգտահաշիվը, նոր դրանից հետո հիմա Live News-ում ա եղել Live News, 168-ում ա եղել 168, առավոտում ա եղել, երկրորդ ալիքն է կա իմիջիայլոց։ Սա կա մեջը, բայց բոլորը իմ օգտահաշվից, այսինքն ակնհայտ է դառնում, չէ, որ իրանք ոչ թե լրատվական Երևան Տրիբուն, դուք էլ կաք մեջ, մեղադրանքի մեջ, սաղս մեջն է, սաղս մեջն է, բայց բոլորի վրա հղումները գնում է Էդգար Ղազարյանի օգտահաշվից, բայց եթե դու լրատվական դաշտ ես, բացի այդ, ասենք ամեն պաշտոնյա պիտի իր գործը կատարի, չէ, ես էլ եմ եղել սահմանադրական դատարանի աշխատող, բայց քիչ եմ նստել լրատվական դաշտ վերլուծեմ։ Եթե իրավասություն սահմանադրական դատարանի աշխատակազմի ղեկավարը չունի, ընդ որում պարզում է, որ ինքն էլ սահմանափակ գիտելիքների պարագայում, ասում է, ես սոցիալական ցանցերում ակտիվ չեմ, կանչել է աշխատողները, ասում է, որը եք ակտիվ, հələ մտ ակտիվացեք։ Սրանք էլ սաղ ակտիվացեք, կպել են Ղազարյան Էդգարի օգտահաշվին, նյութերը հավաքել, գրել են մի հատ դիսկի վրա, ուղարկել դատախազին եւ իրենց մտահոգություններն են հայտնում, այ քեզ բան։ Ու էսի դառնում է քրեական գործ ու ասեք ինպես մարդուն, բերեն նստացրել են, ասում են մեղադրել։ Այ քեզ բան, ինչ ասես տեսանք։ Շնորհակալ ենք, պարոն Ղազարյան։ Լրատվամիջոցների վրա ազդելու միջոց չի։ Եվս մեկ անգամ նշեմ, Live News-ի հարգելի։